Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, եթերում ազատ շփումն է։ Դե ինչ, կարծես փորձը արվում մի քիչ ակտիվանա քաղաքական դաշտը, դատաիրավական համակարգ է թվում, արդեն ավելի ռեալ բաներ ենք սկսում տեսնել, արդեն հույս չունենք, ասում ենք լավ, երևի հուլիս-օգոստոսը անցնի նոր, դժվարությամբ ենք նյութեր հայթայթում, ինչ ճիշտն է ճիշտ, հետաքրքիր պահելու եթերը, եւ այսօր, քանի որ օգոստոսի 2-ին էլ առաջին ազգային ժողովի նիստն է հրավիրված արդեն նոր կազմով, ասեմ, որ բոլոր կուսակցությունները, դաշինքները, որոնք որ ազգային ժողովում պիտի աշխատանքները իրենց շարունակեն իրականացնել, բնականաբար ներկայացնելու են արդեն հանձնաժողովի նախագահների, փոխնախագահների, իրենց թեկնածուներին, եւ ինչպես մշտապես, այնպես էլ հիմա քաղաքացիական պայմանագիրը ամենաթափանցիկն է գործում այս իմաստով, առհասարակ կուսակցությունների գործունեության մասին օրենքը բոլոր կուսակցությունները որքան կարողացել խախտել են, թափանցիկությունը կլինի դա կլինի ֆինանսական հոսքերը, դա կլինեն մարդիկ գրանցված կամ չգրանցված, որովհետև մեր երկրում կա մարդիկ, որոնք մի 5 կուսակցության անդամ են, էլի 6 ամեն մեկը փակ իրանք դեղ կեն գախնի պահում կամ փակ պահում, որովհետև որոշումները այնտեղ չեն կայացվում ժողովրդավար ձևով, ասում են այ դու կլինես էսի, դու էսի, դու էնի։ Իսկ այստեղ կուսակցությունը բոլոր անդամները մասնակից են, կարելի ասել այդ ընտրություններին, ամենատարբեր ֆորմատներում, ամենատարբեր պրոցեսներին։ Երևի թե կանոնադրությունն էր հիշում, որ վարչությունը պիտի որոշի, թե որոշում կայացնի, թե ովքեր են լինելու հանձնաժողովների ղեկավարները եւ այս պահի դրությամբ ունենք առաջարկների հետեւյալ փաթեթը կարելի ասել, ուրեմն որը կներկայացվի ազգային ժողովում, հա, ուրեմն ներեցեք քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչությունը նիստ է հրավիրել, որի օրակարգի հիմնական հարցը ազգային ժողովի մշտական հանձնաժողովների նախագահների թեկնածուների քննարկումն էր։ Բավականին հետաքրքիր կազմային միջայլոց։ Նազելի Բաղդասարյանը, խոսնակը վարչապետի, կդառնա աշխատանքի եւ սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի թեկնածուն է, բանի քաղաքացիական պայմանագրի, Սիսակ Գաբրելյանը կրթության, գիտության, մշակույթի, Սփյուռքի երիտասարդության եւ սպորտի հարցերի մշտական հանձնաժողովը, գիտեք, այս մի հանձնաժողովի հետ ես տենց էլ հաշտ չեմ, էլի, ես կարծում եմ, որ այստեղ առնվազն 2.5 պիտի լինի այս հանձնաժողովը, ամեն դեպքում Սիսակ Գաբրելյանն է առաջնորդելու, Լուսինե Բադալյանը կառաջնորդի առողջապահության հարցերի մշտական հանձնաժողովը կամ նախագահի պաշտոնում նա է առաջադրվել, Եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովում Սոնա Ղազարյանի թեկնածությունն է առաջադրվել, Սարգիս Խանդանյանին էլ արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահի եւ ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի թեկնածուն էլ կլինի Վիլեն Գաբրելյանը։ Իմ կարծիքով բավականին հետաքրքիր կազմ է, հատկապես Վիլեն Գաբրելյանի մասով ես բավականին լավ եմ տրամադրված, կարծես հիանալի ընտրություն է սա, որովհետեւ Վիլեն Գաբրելյանը նախ բազմիցս ապացուցել է, որ իր նվիրվածությունը այս ոլորտում, իր օբյեկտիվությունը, որովհետև սա թերևս իմ կարծիքով ամենասպეციფիկ, հա, այսպես առանձնացող հանձնաժողովն է, ինչ առումով, որովհետև նախ բանակը ինքը ապաքաղաքական մարմին է եւ պետքա կարողանալ հանձնաժողովում քո կուսակցական լինելը եւ այս հանձնաժողովի նախագահ լինելը համատեղել, այսինքն
դու լինելով կուսակցական իհարկե կուսակցության շահերից դիրքերից պետք է ներկայանաս ու առաջնորդես այդ ռազմավարական ծրագրերը, որոնք որ դրված կլինեն կառավարության կողմից, եւ զուգահեռաբար բախվելու ես այնպիսի խնդիրների, որտեղ որ կարա քեզ կուսակցական լինելը մի փոքր կաշկանդի, բայց դու պետք է կարողանաս այդտեղ համակերպել։ Իմ կարծիքով Վիլեն Գաբրիելյանը այս իմաստով հիանալի գլուխ կհանի, նա շատ adekvat որոշումներ կայացնելու իր վարպետությունը մի անգամ չի որ ցույց է տվել, ընդհուպ միջև նախադեպային բան եմ ես ասում, ընդհուպ միջև իր մանդատը դնելը, որովհետև ինքնուրույն որոշում կայացնելով։ Ես գիտեմ, որ Վիլեն Գաբրիելյանը կհիշեք երևի Գյումրիի դեպքերը, մարդը տրամադրվածություն եւ այլն մի փոքր չարաշահել էր խմիչքը ու հաջորդ օրը մենք տեսանք մանդատը վայր դրած ու անգամ լրագրողները երբ որ մոտեցան հանրապետության հրապարակում հարցնելու ինչի է մանդատը վայր դրել նա շատ լուրջ դեմքով ասաց չհասկացանք ինչի դուք երեք իմ վիճակը չեք տեսել այսինքն երեկվա այդ տեսանյութերը դիտել եք ես ոնց կարող եմ դա վարքագծի հանդեպ օբյեկտիվ սեփական վարքագծի հանդեպ օբյեկտիվ մոտեցումը ինքնակնդատության հիանալի օրինակ է ես ուղղակի ապշած էի ու դա այո ես շատ բարձր եմ գնահատում իհարկե դա արդեն ինքը կյանքի փորձ է եւս մեկ ու վստահաբար դա դրական իր հետևանքները արդեն թողել է ու կշարունակի թողնել եւ այս օբյեկտիվությունը ինձ շատ դուր եկել եթե մինչեւ այդ կարող էի առանձին վերցրած պատգամավորին Վիլեն Գաբրիելյան վերաբերվել ասենք իմ սուբյեկտիվ բաներից կարծիքներից ելնելով այդ դրանից հետո նա դարձել է երևի թե ինձ համար շատ օրինակելի քաղաքական գործիչ ով կարողանում է իրեն պահել հենց օրինակելի ձևով ինչպես է պետք վարվել եւ այդ համարձակ որոշումները ինչպես կարելի է աներեր ընդունել սա բան էր ինչեւէ մաղթենք որ հանձնաժողովի նախագահները թող ստացվի գնան իրենց պաշտոններին բայց իհարկե շնորհավորելու համար դեռ վաղ է որովհետեւ նրանք դեռևս ներկայացված են որպես թեկնածուներ դեռ ընտրված չեն որպես թեկնածուներ դա տեղի կունենա ազգային ժողովի նիստերի ժամանակ այնուամենայնիվ որպես թեկնածու առաջադրվելու պարագայում էլ կարելի է երևի թե որոշակիորեն շնորհավորել եւ հուսալ որ նրանք արդեն սկսել են քանի որ խնդիր չունեն ընտրվելու արդեն սկսել են իրենց գործին վերաբերվող աշխատանքին հետագա վերաբերվող նյութերի հավաքագրումը ծանոթությունը թե մինչև հիմա ինչ է արվել, ինչ է թողնվել եւ այլն եւ այսպես շարունակ այնպես որ հաջողություններ եմ մաղթում եւ իսկ այս պայդրությամբ ասենց ասեմ փոխնախագահների թափուր պաշտոնների մասին դեռևս ոչ ուժեղ Հայաստան խմբակցությունից տեղեկություն կա, ոչ Հայաստան դաշինքից, չգիտեմ, երևի պահում են, որ անակնկալ անեն, որովհետև նրանք էլ կարող են թեկնածուներ առաջարկել, բայց ինչպես ասացի, նրանք որևիցե այլ կուսակցություն այդքան թափանցիկ չի գործում, որքան քաղաքացիական պայմանագիրը եւ գրեթե բոլոր կուսակցություններում որոշումները կայացվում են միանձնյա։ Իհարկե, կուսակցության առաջնորդի տրամադրվածությունը, որոշումները առավել ազդեցիկ են, հա, բայց այնուամենայնիվ թիմով է որոշումներ կայացվում, այնուամենայնիվ։ Իհարկե, այդ ազդեցությունը հաշվի առնելով։ Մյուսների պարագայում մենք տեսնում ենք, որ տենց տեղում մի հոգի որոշում է, ինչպես ասեց, այդպես գնում են։ Դա կուսակցական գործունեություն չի, դա խունտային հատուկ գործունեություն է, անկախ որակական հատկանիշներից իմիջայլոց։ Այդպես է, ինչ անես։
Դե ինչ, մի փոքր առաջ գնանք, Հայաստան դաշինքը ես հասկանում եմ ինչու հրապարակած չի լինի դեռևս, որովհետև ունեն էլի ձերբակալված անձ, Գյումրիում ձերբակալվել է Ռոբերտ Քոչարյանի գլխավորած Հայաստան դաշինքի ցուցակով պատգամավորի թեկնածու Արան Աղշքարյանը, Հայկական ժամանակի հարցմանն ի պատասխան հակակոռուպցիոն կոմիտեից հաստատել են տեղեկատվությունը մանրամասնելով, որ ընտրակաշարք տալու ստանալու դեպքերի առթիվ ՀՀ հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում ձերբակալվել է Հայաստան դաշինքի ցուցակով պատգամավորի թեկնածու հանդիսացած ԱՆ, ով հանդիսանում է Արան Աղշքարյանը։ Դե որակում եկեք դեռ չտանք, հարցը դա չի, բայց ես ուզում եմ նրանց կոնտենտի հետ խոսել, նրանց սատարողների հետ։ Ես առիթ ունեցել եմ մի քանի շփումներ ունենալ, ծանոթներ են կան, չէ, որ սատարում են, ես մի քաղաքական ուժին են, մի քաղաքական ուժին, ու երբ որ շփվում եմ, ես տեսնում եմ, թե ինչ են փորձում ամեն անգամ նրանց համոզել։ Հիմա գիտեք ինչ են համոզել իրենց հետևորդներին, իրենց ընտրողներին։ Համոզել են, որ սահմանադրական դատարանը զանգով է աշխատում, դրա համար էլ այդպես եղավ, ու համոզել են, որ գողացավ ԿՊ-ն Ծառուկյանի մանդատները, չգիտեմ ոնց, իսկապես չգիտեմ ոնց ուզում են բացատրեն, չի լինում, որովհետև այդ մանդատներից վերցրել են նաև այս երկու խմբակցությունները, փաստորեն իրենք եւս գողացել են, եթե դա գողություն է, ու համոզել են անգամ, որ իշխանությունները բան են արել, չգիտեմ, ընտրակաշառքով բանով են կարողացել մեծամասնություն հավաքել։ Այն մարդ ասում, տղերք ջան, տեսել եք, ճանաչում եք մի հոգի, ես բազմաթիվներին ճանաչում եմ, ասենք ուժեղ Հայաստանից, Հայաստան դաշինքից, ճանաչում եմ, լավ, շատ էլ հələ տենց չենք ուզում էլի կոպիտ քայլերի դիմենք, բայց դուք ճանաչում եք մի հոգի այդպես, բայց իրենք կարողացել են համոզել, այ խնդիրը այդտեղ է, որ մեր հասարակության մի հատվածը իրականությունից կտրված է ապրում, ու այդ հատվածին ես չեմ մեղադրում նրա համար, որ նրանք ինֆորմացիոն պաշտպանվածություն չունեն մեր երկրում, չունեն, ով ինչ ուզում խոսում է եւ իրենք ինֆորմացիայի մասով պաշտպանված չեն մաքուր ինֆորմացիա ստանալու։ Իհարկե, մաքուր ինֆորմացիա ասածը նույնպես բոլորս ենք գիտակցում, որ հարաբերական է, հա, կարելի է նույն կեսբաժակ ջրի մասին, ասենք, մանիպուլատիվ խոսակցություն վարել ազդեցության մասով, եթե ուզենանք մեկի վրա բացասական ազդեցություն, տպավորություն լինի, ասենք, այս բաժակը կիսով չափ դատարկ է։ Եթե ուզենանք դրական տպավորություն թողնենք կամ զգացմունքներ, ասենք, որ այս բաժակը կիսով չափ լիքն է։ Երկու դեպքում էլ խոսում ենք կեսբաժակ ջրից։ Իհարկե, այս խոսքը այդ տեսակի մանիպուլյացիայի մասին, բանի մասին չի ինֆորմացիայի։ Ինֆորմացիան ամեն դեպքում տված է կես ջուր, այնին ինձ է ներկայացնում, այնին ինձ, դա ազատ է, խնդիր չկա։ Բայց այս իրավիճակում ոչ թե ինֆորմացիան ներկայացնում են այդ ազդեցության կամ զգացմունքային ֆոնի վրա, այդ ձևակերպումներով, այլ առհասարակ կես բաժակ ջրի մասին չի գնում խոսքը։ Մի դեպքում կասեն կես բաժակ ջուր, մի դեպքում կասեն մի լիքը բաժակ ջուր, մի կողմում դատարկ բաժակ ջուր։ Այսինքն այլ ինֆորմացիան փորձում ես մարդկանց ինֆորմացիաներով են փորձում ես մարդկանց սնուցել։ Եվ հետագայում դա եթե ինչ-որ կերպ ազդում է ընտրությունների վրա, դա փորձում են օգտագործել արդեն որպես անձնական կուսակցական ներուժ, հա։ Մարդիկ զոհ են, ինֆորմացիայի զոհ են։ Այս մարդկանց հետո կարող ես ընդཐུպ միջև տերորիստ էլ դարձնել։ Ասենք տերորիստին ոչ մեկ չի ասում դու արի վաղվանից մեր մոտ պարապմունքների, որ պիտի դառնաս տերորիստ։ Ոչ։ Այսպես ազդեցության գոտիներ գցելով, ուղեղը լվանալով, անընդհատ այլ բաներով սանելով, բերում, հասնում են միտեղ, երբ որ արդեն տեսնում են առաջին ազդակները, որ մարդը պատրաստ է որոշակի քայլերի դիմելու, նրա ներաշխարհը հասկանալով եւ այլն, քիչ-քիչ դարձնում են իրենց ազդեցության գործակալը առնվազն, եթե ոչ իրենց համար գործող հանցագործ։
Այդ իմաստով պաշտպանվածություն Հայաստանի հասարակությունը ցավոք դեռևս չունի, եւ ես կարծում եմ, որ նոր ստեղծվող այս հանձնաժողովը, որը պիտի առաջնորդի Սիսակ Գաբրելյանը, այս առումով որոշակի ռազմավարական օրենսդրական նախագծերով հանդես կգան, չգիտեմ, ինչ-որ բան այստեղ պետք է անել, որովհետև դա վտանգավոր է, դա անվտանգային խնդիրներ է առաջացնում։ Այսօրվա դրությամբ ինֆորմացիոն նման մեկնաբանությունների շնորհիվ Հայաստանի Հանրապետությունում մենք ունենք քաղաքացիներ, որոնք, որ ես վստահ եմ, ցանկացած պահի պատրաստ կլինեին զինվորագրվել ռուսական բանակին, եթե ռուսական բանակը արշավի Հայաստանի վրա։ Ես կասկած չունեմ։ Ընդ որում ոչ միայն Ռուսաստանի հայերից բաղկացած ջոկատներ կլինեն, այլ հենց Հայաստանի ներսում կլինեն։ Եվ դա հենց 5-րդ շարասյունն է։ Հենց այն 5-րդ շարասյունն է, որի մասին ժամանակին խոսել ենք, ներսում ունենալ քո մարդիկ։ Դա իմիջայլոց փաստում է համենայն դեպս գոնե ամենավերջինս երկխոսությունը, որ եղել է վարչապետի ու բանի Ռուսաստանի հետ Պուտինի հետ։ Փաստում է դրա ռեակցիաները, երբ որ նայում ես համացած, ապշում ես, էլի զարմանում ես։ Ուզում ես հասկանաս, այս մարդիկ ոնց են մտածում։ Շատերը կան հրապարակային ձևով պարզապես հրճվում են, որ այդ խոսակցությունը չի ստացվել կամ ստացվել է այնպես, ինչպես ներկայացված է, հա։ Ու տեսար Պուտինը քեզ ինչ արի, այսպես բաներ են խոսում։ Որը ասում ես Սա անգրագիտության կներեք դրսևորումը։ Իհարկե կարելի է գուցե քննադատել Փաշինյանին, գուցե ես այդ մասով չեմ քննադատի հաստատ, որ նա, չգիտեմ, ինչ որ Հայաստանի եւ Ռուսաստանի հարաբերությունների մեջ երևի որոշ որոշումներ ազդել են, ինչ որ բաներ։ Ես չեմ քննադատի այդ մասով, բայց եթե մարդիկ կան կուզեն քննադատեն, այս իմաստով քննադատությունը ինչ որ տասպես լավ դա էլ իր կարծիքն է։ Բայց երբ որ բանը հասնում է սրան, դուք ոնց կարաք հրճվեք, էլի։ Ոնց կարա ձեզ դուր գա, որ մեկ այլ երկրի ղեկավար, այսօրության մի հատ հիստերիկ, ով, չգիտեմ, նայել եք այդ իր բանը ժողով էր անում, ինչ էր անում, լսել եք ինչեր էր խոսում, մի հատ հիվանդ, քո երկրի ղեկավարի հետ խոսելուց, ինչ որ ապուշ բաներ է խոսում, ինչին ի պատասխան քո երկրի ղեկավարը ուղղում է, ասում է, գիտեք ինչ մեր մոտ սենց է սահմանադրությունն ու օրենքները։ Ու սրանք դուրս են եկել, հրճվում են, որ տեսեք ինչ լավ է, որ չի ստացվում տնտեսական ճգնաժամը հաղթահարել հայ-ռուսական հարաբերություններում։ Դուք հիշում եք, նույնը 2021 թվականներին էր, դուք հրճվում եք ամեն անգամ, երբ որ Ալիևը մի բան ասում էր Փաշինյանին։ Դուք մոռացել եք արդեն, որ դա վերաբերվում է մեզ բոլորիս պետությանը։ Հարցը երկրի ղեկավարի անուն ազգանունը չի։ Հարցը այնպիսի կարևոր տեղ է, որտեղ որ պիտի մտավոր որոշակի հարստություն ունենալ, ըմբռնելու համար, թե որպես քաղաքացի դուք ես ոնց պիտի պահես տվյալ իրավիճակում։ Ու դուք ջուր եք լցնում թշնամու ջրաղացին, նրա հեգնանքները այստեղ սպառելով։ Ու այդքանից հետո դեռ դուրս եք եկել, չգիտեմ, Երևանում թուրք էիք փնտրում, չէիք գտնում։ Հիմա նույնը սա է։ Փոխանակ միասնականություն դրսևորեք պետության շուրջ, ձեզ ոչ ոք չի ասում Փաշինյան շուրջ։ Ես անգամ անձամբ չեմ էլ ցանկանա ձեզ տեսնել միասնական այլևս։ Կսկսեմ կասկածել, էլի, ահագին վատ բաներ կմտածեմ, հասկանում եք։ Բայց գոնե պետության շահերի շուրջ համախմբվեք մի հատ։ Մի հատ ուրիշ պետության ղեկավար, տնտեսական, դուք ոնց եք գնահատում, այդ բանի, սելխոզնadzորի գործունեությունը ոնց եք գնահատում, մեկ ձեր գնահատականը հլը տվեք, հլը քաղաքականը դրեք մի կողմ, բացեք մեկըտ կարդացեք ինչ արկելված և ինչ պատճառաբանությամբ ու տվեք ձեր հստակ գնահատականը։ Դուք ինքներդ շատ երջանիկ եք, որ դա տեղի է ունեցել, որովհետև բացվել է հնարավորություն գյուղացիներին ապակողմնորոշվելու և ինչու հենց գյուղացիներին, որովհետև
բանը հարցումները ցույց էին տալիս, որ հատկապես համայնքներում եւ գյուղերում Փաշինյանի ռեյտինգը բավականին բարձր է ընտրություններից առաջ։ Այդ դրա մասին է խոսքը։ Եվ դուք երջանիկ եք պարզապես, դուք գործընկեր եք նրա հայ ժողովրդի դեմ ու Հայաստանի դեմ։ Կարճնաթար մեր եթերում։ Վերադառնանք սիրելի հեռուստադիտողներ։ Ու գիտեք, եթե սրանք գոնե 1-2 գրքեր կարդացած լինեին, ճախում էին, չէ, իրանց, ո՞ց թե ասում եք Հայաստանի պատմություն, դա պետք է լինի հայոց պատմություն, սենց իրար ճախում էին, կյանքներում 2 հատ պատմության գիրք բացած լինելով։ Ուրեմն, Հայաստանի պատմություն կլինի, հայոց պատմություն կլինի, մենք բացեք 2 բառ կարդացեք։ Ու դուք ձեզ մեր պատմության տարբեր ժամանակահատվածներում կտեսնեք։ Մեր պատմության տարբեր ժամանակահատվածներում կտեսնեք ձեզ ուրիշ անուն ազգանունով։ Օրինակ, կտեսնեք իշխանների, ովքեր որ ավելի բյուզանդասեր էին։ Ու սեփական պետության մեջ իշխանություն վերցնելու համար, թագավորին գցելու, արքային գցելու եւ իշխանություն վերցնելու համար պատրաստ էին բյուզանդիային օրինակ ծառայություններ մատուցել ընդհանուր միջև ռազմական առումով։ Տրամադրել ձիավորներ, զինվորներ, հայ, որպեսզի բան լինի։ Ու մեկ էլ նայում ես պետականությունը մեր կորավ կամ թուլացավ Հայաստանը։ Կային իշխաններ ու մելիքներ, ովքեր որ պարսկասեր էին։ Ու Պարսկաստանի հետ են արշավայլ հայքի վրա, որովհետև կարծել են, որ ղեկավարը, բանը, չգիտեմ, որ իրանք դառնան իշխաններ ու ղեկավարներ, հունասերներ, հռոմեասերներ, հիմա ռուսաստանասերներ, խնդրեմ, ես չեմ ասում ատեք, բայց ձեր գործողությունը մեր պատմության տարբեր ժամանակահատվածներում երևում է, հանգիստ եղեք։ Մենք ձեզ ճանաչում ենք, ովքեր որ 1-2 բան ընթերցել են մեր պատմությունից, ձեզ ճանաչում են։ Ձեր դեմքերը կփոխվեն, անազգանունները կփոխվեն, էությունը, տեսակը, սորթը չի փոխվի։ Այդ դուք կարող եք, օրինակ, 23 թվականին, երբ որ հեղաշրջում արեցիք բանում, Արցախում, դուք տեսաք ինչ եղավ։ Ինչ դարձավ։ Այդ նույն բանը դառնալու էր Հայաստանը, եթե 20 թվականին հեղաշրջում լիներ։ Եթե ձեր հեղաշրջումը ստացվեր, որը պլանավորել էր Ռուսաստանը, Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ։ Ինչի մասին բազմիցս իրանք ասել են, որ այո, այդպես բան եղել է։ Ասել են անգամ այն նույն պոլիտոլոգները, որոնցից մեկի դեմը Անդրանիկ Թևանյանն էր գնացել, կզել, մյուսին մեջ սիրում է մեջ բերել, օրինակ իր խոսույթում Ռոբերտ Քոչարյանը եւ այլն։ Հայաստանում դա էր տեղի ունենալու։ Եթե հեղաշրջման փորձը ստացվեր 20 թվականին։ Ես ու ինձ նման քաղաքացիներ հանրային տիրույթում տարածվող խոսույթի լեզվամտածողության գործողությունների մասին դրա դեմ ենք կանգնել ու փորձել ենք հանրային տիրույթում քաղաքացիների ընկալման մեջ բան փոխենք կամ առնվազն, եթե չփոխենք, էլի կային քաղաքացիներ, որ այդպես են մտածում, հաստատ լինեին իրենց մտքերի մեջ։ Որպեսզի դա տեղի չունենա, որովհետև դա Հայաստանի ոչնչացումն էր լինում։ Այդ ժամանակ դուք մեզ պիտակավորեցիք։ Նիկոլականները պաշտպանում են բան։ Մենք պաշտպանում ենք մեր պետությունը եւ մեր պետության ղեկավարի լեգիտիմությունը։ Եվ լեգիտիմ ղեկավարներ միակ մարդը, ու այդ ժամանակ 1000 անգամ եմ ցիտել, որ անազգանունը ինչպիսին էլ լիներ, ով որ պիտի որոշումներ կայացներ այդ ծանր վիճակում, այսինքն դուք փոխանակ կանգնեիք այդտեղ, դուք դուրս եկաք իրականացնելու վերջակետը դնելու այն պլանի, որը գծված էր տարիներ առաջվանից։ Այսօրվա դրությամբ մենք տեսնում ենք, որ կայսրությունը խանդի նյարդերի մեջ թպրտալով արդեն ուղիղ է փորձում մեզ ու մեր պետությանը ու մեր ժողովրդին նվաստացնի։
Դա կլինի մեր եղբայրական ժողովուրդը, բազմահազարամյա չգիտեմ ինչը։ Մենք բոլորով պիտի դա թույլ չտանք։ Ու դուք թելում եք նրանց թելը։ Այս տեմպերով շարունակվելու դեպքում Ռուսաստանի Դաշնությունը կարա հայ ժողովրդի ընկալման մեջ ամբողջովին մտնի որպես թշնամի պետություն, հասկանում եք դուք։ Ու դուք մտել եք, փորձում եք, այս որ ես որ մի քանի անգամ շեշտել եմ ու ելի եմ շարունակում շեշտել, որ դուք եք հենց ռուսաֆոբիայի տարածողը, այ դրա համար եմ ասում։ Դուք ձեր գործունեությամբ ստիպում եք, որ դա վերջնական տեղի ունենա ու տեղի ունենա համատարած։ Դուք դա եք ուզում ստանաք։ Ձեր կարճ խելքով մտածելով թե իբր դա հետո կարող եք ցույց տալ, ասել տեսեք ռուսաֆոբիա կա, եկեք մի հատ հարձակվեք մեր երկրի վրա, մենք կլինենք տեղական վասալները, տեղական իշխանիկները, ձեր հարկը տուրքը կտանք կզած, կգնանք կզած, կգանք ինչ տակից ու ինչքան պետք է։ Սա է խնդիրը ձեր։ Ու ամեն մեկը չի, որ այն դրված մեծ ծրագրից գլուխ եք հանում։ Ձեզ տվել են ամեն մեկի ձեր բաժին հանձնարարությունը, խելոք աշխատում եք, նվիրված, կյանքում այդքան նվիրված մեր պետականությանը չեք եղել։ Եթե նույնքան նվիրվածություն ունենայիք մեր պետականության հաստատմանը, մենք չենք լինի այս իրավիճակում ու կարգավիճակում։ Այսքան բարդ իրավիճակում չենք լինի, Արցախը այդ ճակատագրին չէր արժանանա։ Եվ այլն եւ այսպես շարունակ։ Այո, դուք մցխողն եք այդ ամեն ինչի։ Եկել կաշառքներն էլ բաժանել նստել են, դուրս են եկել ժողովուրդ, դուք գիտեք, որ այս իշխանությունները, ընտրությունները կեղծեցին, ասում է։ Ոնց։ Չկա ոնցի պատասխանը, բայց չտեսեք սահմանադրական դատարանում այն հազիվ 3.9% հավաքած ուժին ինչ արեցին։ Լավ, ինչ արեցին։ Ով է դիմել, ով է պահանջը ներկայացրել ու ինչ որոշում է կայացվել։ Բացեք նայեք։ Կներեք, եթե զանգով լիներ, 5 օր այս շոուն չէինք նայի։ Եթե զանգով լիներ, շատ այլ բաներ կորոշվեր։ Եթե զանգով լիներ, то սահմանադրական դատարան մուտք չեր լինի այդ գործը, կասեին դավայ գնացեք, որոշումն էլ թողնում ենք անփոփոխ։ Վերջ։ Հիմա Թուրքի հրահանգով սահմանադրություն են փոխում, ինչի համար։ Եթե Թուրքի հրահանգով է փոխվում, ինչպես որ ձեր ուղեղը լցվել են։ Ինչն է փոխվում։ Ինձ մի հատ կետ ասեք, որ ես բացեմ, կարդամ, ասեմ, հա, այս կետը երևի թուրքերին իսկապես բան է, խանգարում է, տենց դրա համար էլ։ Ոչ, դուք պաշտում եք թուրքերին, որովհետև թուրքը չլինի, դուք խոսելիք չունեք, որովհետև ձեր տեսակը ունի մի բացառիկ բան, դուք պիտի խոսեք հակաթուրքականությունից, ձեր մեջ դրած են սկաուտ պուճուր ժամանակներից, հատկապես դաշնակների մեջ, դրված է հակաթուրքականություն, վсё, Աչխարը սկզբում ու վերջանում է հայ-թուրքական բաներով, հարցերով, ոչ մի ապագա, ոչ մի հակաթուրքականություն, միայն, ուրիշ ոչ մի բան, ու քանի որ ձեր ուղեղի մեջ դրված է միայն դա, ընդ որում դաշնակները երբեք գործնականում հակաթուրք չեն եղել, սա էլ ասեմ, բայց տենց քարոզը պահել են հակաթուրքականության։ Այնքան են պուճուր ժամանակմանից, սկաուտ ժամանակներից ուղեղներդ լցրել, բերել, հասցրել, հիմա էլ արդեն պատգամավոր եք, որ դուք ինքներդ եք արտահայտվում, որ այո, հայը գոյություն ունի Թուրքի դեմ մաքարելու համար, ում օգտին, ի վնասում, բան, կապ չունի։ Այո, Հայաստանը պիտի լինի ճիպոտ Ռուսաստանի ձեռքին կամ որևիցե մի երկրի ձեռքին, որպեսզի դրանով ճիպոտահարեն Թուրքիային։ Սա է ձեր գաղափարախոսությունը ծայրից ծայր։ Ընդ որում Իսրայելն են, որ բաներ անում, իբր ցեղասպանությունը պիտի ընդուներ, իր համար շատ հարմար ժամանակ, նոր են իմացել։ 110 տարի անցել է,
Բանը հрьяաները նոր են իմացել, որ լավ իրանց պետականությունից 47 տվից մինչև ինչ անում 80 տարի 79 տարի sense դիպուկ լինենք ճիշտ լինենք տվերի մեջ որ հանկարծ բան չանեն 79 տարի անց Իսրայել պետությունը նոր իմացել է որ փաստորեն ցեղասպանություն է եղել ու մի հատ էլ հանել դրել է ընդունելու չընդունելու բանի մեջ պաշտոնական այն ժամանակ երբ որ Իսրայելա-թուրքական հարաբերությունները լարված են Այստեղ ասում ինչու շնորհակալություն չեք ասում Իսրայելին Ինչու է Փաշինյանն ասում որ դա իրենց խնդիրն է Հələ չեք գտել այդ ինչուների պատասխանները միջև մի փնտրում եք Տեսակ ոնց չընդունեցին հանեցին հետ դրեցին դարակը Տեսակ Ինչու գիտեք Ոչ թե նրա բար որ Փաշինյանը շնորհակալություն չասեց Այլ որովհետև ոնց որ թե ուրիշ հարցեր ուրիշ ձև գնաց Ձեզ դուր է գալիս, որ մեր ցեղասպանությունը օգտագործվում է ուրիշների միջև հարաբերություններ կարգավորելու կամ չկարգավորելու հարցերում։ Ձեզ դուր է գալիս դա։ Ուրեմն ես պարզապես խղճում եմ ձեզ։ Խղճում եմ ձեր մտածելակերպը։ Եվ այո, Հայաստանը մշտապես այդ իմաստով զենքայնացվել է, սրա նրա դեմ։ Հիմա եկեք գնանք ձեր Պուտինի զրույցները լսենք, ինչեր է խոսում։ Իմիջայլոց ասեմ բոլոր Պուտինամեռներին։ Պուտինը երեք ըստ էության ասաց, որ այս պատերազմը ռուս-ուկրաինական մի քանի տարի էլ է ձգվելու։ Իհարկե բառացի չասեց Բայց նայեք երկու հետաքրքիր դիտարկում։ Մեկ են, որ մարդը ասում է, որ այս պատերազմը իրան սկսել է դուր գալ։ Եվ չեն պատկերացնում, որ եթե վերջանա SVO-ն, իրենք ինչով պիտի զբաղվեն։ Իսկապես չեն էլ կարող պատկերացնել, որովհետև զբաղվելու բանտակը չի մնում։ Ռուսաստանում այնքան խնդիրներ կան այդ իրենց աուլներում, գեղերանքը Դա մի քիչ քաղաքներում։ Մի հատ նայեք, էլի ճանապարհներից սկսած։ Դպրոցները մի հատ դրանց նայեք։ Մոսկվայից Պիտերից դուրս եկեք ու նայեք։ Ռուսաստանի Դաշնությունը ո՞նց եք ասում, մեծ երկիր, աշխարհի ամենամեծ։ Այդ մեծը գնացեք մի հատ ընդեղ նայեք։ Դոմիկների մեջ բան։ Մի խոսքով, նայեք, որ մակարդակը զարգացվածության հասկանաք ընդհանուր առմամբ։ Սա ասում է, բանա, այդտեղ ոչինչ, դա նորմալ է։ Թող այտենց ցեխերի մեջ, բան, չգիտեմ, փետից դոմիկներում թող գնան դպրոց, բան։ Կարևորը մենք էդի չենք համարում զբաղմունք պետությանը զարգացնել, բան։ Այդպես բաներ չենք մտածում։ Մենք ընկած ենք ստեղ մեր համար պատերազմով, եթե էսի չլինի, այդ ոչ մի բան էլ մեզ պետք չի։ Մի ասելիքը դա էր, որը որ փաստում էր, որ սա երկար է պատրաստվում դեռևս պատերազմել։ Եվ երկրորդը, Թրամփի եւ Զելենսկու հանդիպման ժամանակ Ռազմավարական մակարդակի նշաձողը միանգամից բարձրացավ, եթե նկատեցիք։ Արդեն ոչ թե խոսակցություն գնաց զինատեսակներ հատկացնելուն, այլ գնաց կոնկրետ լրջագույն համակարգերի համատեղ արտադրության մասին։ Սա նշանակում է, որ այդ պատերազմը դեռ Իմ համեստ պատկերացումներով իմիջիալոց ես ճիշտ է գեոաշխարհաքաղաքական այդ բաներից չեմ սիրում խոսալ, որովհետև իմ կարծիքները այդ առումով մշտապես խիստ սուբյեկտիվ են, ես մասնագիտական տես լուրջ տվյալների չեմ տիրապետում, բայց ընդհանուր առմամբ քթիծակ ունեցողը կարողանա մոտավոր հասկանալ ինչա կատարվում։ Ու երբ որ առաջին նոր սկսվել էր SVO-ն, ռազմական հարձակումը Ուկրաինայի վրա, ու ստեղ բոլորը հրճվանքի հիստերիաների մեջ էին, հրճվալի հիստերիաների մեջ էին, թե այ տեսեք 4 օրում գրավելու է, հեսա Կիև ամտնում արդեն նայեք, ոյ մորտեր ու ռոսովոր, այ ես աուժը, այ ես ենք ասում բաման, այդ ժամանակները ստեղ նստած կարող եք ամսաթվով նայել,
ասել եմ ժողովուրդ ջան, մի շտապեք, այս պատերազմը մի քանի տարի տևելու է։ Այստեղ նստած։ Որովհետև ընդհանուր թե ինչու գուցե չկարողանամ մանրամասն բացատրել վերլուծական այտենց աշխարհաքաղաքականությունից վերլուծական միտքս այդքան զարգացած չի, բայց զգում եմ թե սիգնալները հասկանալի էին ինձ։ Իմիջիալոց դպրոցական ժամանակներում մաթեմատիկան տենց եմ սովորել։ Խնդիրը լուծում էի, պատասխանը գրում էի, ասում էին լավ, ճիշտ ես գրել պատասխանը, ոնց ստացար, չէի կարող բացատրել ոնց ստացա, բայց տրամաբանորեն գալիս է այդ թվին։ Հիմա դեր։ Հիմա ասում եմ, սա դեռ մի քանի տարի գնալու է։ Ինչի արդյունքում Ռուսաստանը վերջնական, չեմ ասում կործանվելու է, որովհետև աշխարհը Ռուսաստանին կործանելու խնդիր չի դրել դեռևս։ Չնայած եթե sense հասնի կդրել, աշխարհը դրել է խնդիր, որ Պուտինը պիտի գա կառուցողական սեղանի շուրջ։ Չլկստվի լկտի բաներ չանի ինքնագլուխ, հասկանում եք, այդ է խնդիրը, եւ որպեսզի նրան բերեն, պիտի հարվածեն քաղաքացուն, որպեսզի քաղաքացին էլ իր հերթին պահանջի իր ղեկավարից։ Ու մենք արդեն տեսնում ենք առաջին ծաղիկները, մենք տեսնում ենք արդեն մարդկանց, գիտեք, Ռուսաստանի Դաշնությունում անգամ եթե ասես, որ սա SVO չի, պատերազմը արդեն մի 10 տարով գնում ես նստելու, ուր մնաց թե կարծիքդ հայտնես ու դեմ արտահայտվես պատերազմին։ Բայց արդեն մարդիկ կան, որ 2-3-ին առնվազն 3-ին ես եմ տեսել, որից 2-ը դերասաններ, մեկը Սիբիրից մի տիկին, արդեն սկսում են խոսել դրա մասին։ Հասկանում եք, հիմա Ռուսաստանում ապրող հայությանը, ովքեր որ Պուտինի համար ուշքները գնում, ասեմ ձեզ հետևյալը։ Դուք առնվազն 4-5 տարի դեռ բանտարկված եք լինելու Ռուսաստանում։ Սա լավագույն դեպքում։ Լավագույնը ճակերտներով, եթե այսինքն պատերազմը շարունակվում է, պատերազմը շարունակվելու։ Դրանից հետո ինչպիսի հեղաշրջում կլինի Ռուսաստանում, ինչպիսի կարգեր կհաստատվեն, դրանից նոր ձեր ճակատագիրն է կախված։ Դուք կհասցնեք հետ գալ Հայաստան, թե կմնաք գերի այդտեղ, ընդհուպ միջև հնարավոր է քրեական գործեր բացվեն շատերի վրա, աջակցելու համար պատերազմին։ Այնպես որ այդ ագենտ կարոներին ու մյուսներին, ովքեր իրանց համարում են վելիկի ռուս, ասեմ, որ ձեզ լավ ճակատագիր չի սպասվում, անկախ ելքից։ Իսկ պատերազմական գործողությունը մտել է փակուղի։ Այսինքն բանակցելու նյութը դեռևս չկա։ Ինչու չկա։ Մի կողմից Ուկրաինան չի կարող իր կոնստիտուցիայով, իր սահմանադրությամբ չի կարող հրաժարվել 91-ին Ալմատիով վճռված, անկախացած ու տարածքներից, այլապես ստացվում է, որ ով գա Ուկրաինայի ղեկավար հենց սկզբից սահմանադրություն է խախտում ու գնում է դատվելու։ Ով գա գնում է դատվելու։ Սա մի դիլեմա է վերածվում։ Նա պիտի պաշտպանի Ուկրաինայի բանը, ամբողջականությունը տարածքային։ Դրա մեջ մտնում են Ղրիմը, Դոնբասը, Լուգանսկը, մյուսը։ Ղրիմի հարցում, որ հատկապես, որը անեքսիա է ենթարկված։ Մի կողմից այս խնդիրն է, չի կարող սա հրաժարվել, մյուս կողմից կայսերական նկրտումների խնդիրն է, որ ոչ ես Դոնբաս, Լուգանսկ գոնե ոնց, այսքան միլիոնով մարդ եմ թաղել, որ այդ մի հատ փուճուր հատվածը գոնե ինձնով չանեմ։ Բա ինչ եմ ասում, այդ պատասխանատվությունը չկա, պատասխանը չկա դրա։ Ինչ ես ասելու քո ժողովրդին։ Որն է ռեզուլտատը, որն է արդյունքը արձանագրած, ինչի համար էր դա, էդի չկա։ Դրա համար դեռևս այստեղ այս գործողությունը մի քանի տարի գնալու է։ Առնվազն մի քանի տարի։ Եվ իհարկե անգամ եթե ինչ-որ մի պայծ խաղաղությունը հաստատվի այնտեղ, միևնույնն է արդեն ռուս-ուկրաինական հարաբերություններում գոնե քաղաքացիական մակարդակում լինելու է նույն պատկերը, ինչ որ հայ ու ադրբեջանցին։ Երկար այդ թշնամությունը գնալու է, որովհետև այնտեղ արդեն երեխաներ են զոհվել, ընտանիքներ եւ այլն։
Բացի զինվորականները էլի, որը որ նույնպես ամեն մարդու տան ճրակն է, ինչ կապ ունի ազգությամբ ինչա։ Եվ թույլ տվեք այս մեր հայրենասերների փրկության, ինչ էին պատրաստվում փրկեն մեր պետությունը, ինչից ոնց խի, մի համառոտ բան ընթերցեմ ու այդքանով մեր եթերը ավարտենք։ Ուրեմն Գագիկ Խաչատրյանից, ով մեր ՀՀ գլխավոր դատախազությունից հայտնում են, որ Հայաստանի Հանրապետության Պետեկամուտների կոմիտեի նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանից եւ նրան փոխկապակցված անձանցից գլխավոր դատախազությունը պահանջում է բռնագանձել 193 անշարժ գույք, որն ի թիվս այլնի ներառում է 46 բնակարան կենտրոն վարչական շրջանում դա միայն, 89 անշարժ գույք Կոտայքի մարզում, 29 իրավաբանական անձում մասնակցում, որոնց թվում են Մեգասպորտ ՍՊԸ, Մեգաֆուդ ՍՊԸ, 14 շարժական գույք, 1.451.074 ԱՄՆ դոլարի չափով ձեռք բերված պարտատոմսեր, 147.210 ԱՄՆ դոլար ավանդ, 23.081.354 ԱՄՆ դոլարի, 409.806.800 ՀՀ դրամի և 9.750 եվրոյի չափով փոխառության պահանջի իրավունք և 17 միլիարդ 761 միլիոն 537.781 դրամ։ Ահա թե իրենց ինչի համար է պետությունը, երկիրը, և ինչի են այդքան ատում հանկարծ միամիտ թուրքերին, եվրոպացիներին, չգիտես ում ոնց, հասկանալի է, ահա ինչպես են վարվում սեփական պետության հետ, գնացեք սովորեք թալանել, որպեսզի դառնաք իսկական հակաթուրքեր։ Այսպեսի սարկազմային ինչ-որ վերջավորություն ստացվեց, իսկ մանրամասներին կամ այդ երևույթների մասին դեռևս կխոսենք, մեր գնահատականը կտանք, եթերում Ազատ Շփումներ, կհանդիպենք։